Այսօր դուռ փակել չկա։ Պաստերների օր ա։ Ալի։ Տենում ես, չէ՞, ես պիպեսում։ Ղրկել ենք ցախի, կացե թութ ա ուտում, որ էսի ամանն ա։ Արա, էս ինչ էլ խորն ա։ Ոնց որ մեն օրինո ջոկին էլ մի, է։ Տնեցի սեղանից արդեն որձեր էի, էլի աներս բերեց։ Կան բաներ, որ չեն կանում առանց աներ։ Առանց աներ մարդը ինչ կաներ։ Այսօր ինչ օր ա։ Այսօր հինգշաբթի։ Այսօր ոսկի աներոջս ծնունդն ա։ Օսեք օսենոր են պտտվում, որ ինձ ժամանակներում զոքանչին ասել են խաթմա, աներոջն էլ ասել են զոքանչ պապա։ Սքանչելի այրիկ էլի, կնահայր լսել էինք, հարսնահայր լսել էինք, բայց զոքանչ պապա, այդ մեկը չէինք լսել։ Աներ բառը գիտում ես ինչից է առաջացել։ Թեսեն նստում ա երազանքա պահում, ասում ա, էդ գախը լփեսեն չի լինում, էլի։ Երնեք էդ մարդը իմ ուզածը աներ, իր աղջկան իզնով աներ, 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 վերջը պսակվում են, մնում ա աներ, արեց, աներ, վсё։ Արմ շշի։ Պապուս պապու հերը իր երեխեքին ասես մի հատ պապական խորհուրդ ա տվել։ Սեղանի շուրջ նստած են էլ էսենց ազիզ առիթով։ Ասել ա՝ «Բալա ջան, ես քեզի մեծանական ասում եմ, ով որ քեզի», անջատեք հեռախոսներ, «ով որ քեզի կասի, էսի մի կեր, էնի մի կեր, էսի մի կեր, իրան էլ կեր»։ Գանք պատվելու առի։ Որովածը սիրունցավ, ամենք սիրունցանք, եչ մեկ ծնունդ։ Այդպես հավասար ապրում եք են, ինչ ես եմ ապրում։ Մեկ էլ առնում եք են հոտը, ինչ ես եմ առնում։ Բայ։ Շնորհավոր ծնունդ է, աներ ջան։ Ես երջանիկ եմ, որ ասենց աներ ունեմ։ Դուք էլ երջանիկ եք։ Որտեղ ես երջանիկ եմ։